ԱՄՆ նախագահի խոսքին սպասում էր ամբողջ Ամերիկան։ Թրամփը նախորոք հայտնել էր, հիմնական թեման Մեքսիկայի հետ սահմանին ստեղծված միգրացիոն ճգնաժամն է լինելու։ Իր նախագահության ընթացքում առաջին անգամ ազգին ուղված կոչը Սպիտակ տան օվալաձև կաբինետից էր։ My fellow Americans. Որոշ մարդիկ կարող են մտածել, որ Մեքսիկայի սահմանին պատի կառուցումը անբարոյականություն է, սակայն ինչու են հարուստ քաղաքական գործիչները պատեր եւ պայուսներ կառուցում իրենց տան շուրջը։ Նրանք դա անում են ոչ այն պատճառով, որ ատում են դրսում գտնվողներին, այլ քանի որ սիրում են ներսում գտնվողներին։ Թրամփը որպես խոսքերի ապացույց օրինակներ է բերել, թե ինչպես են անօրինական ճանապարհով իրենց երկրում հայտնված միգրանտները ծանր հանցագործություններ գործել ԱՄՆ-ի քաղաքացիների դեմ։ Դեռ քանի ամերիկացու արյուն պետք է թափվի, որ կոնգրեսը սկսի աշխատել։ Երբ նախագահ դարձա, ես խոստացա պաշտպանել մեր երկիրը, եւ դա այն է, ինչով մշտապես զբաղվելու եմ։ Դեմոկրատներին Թրամփի ճառը դուր չի եկել։ Սենատոր Չակ Շումերի կարծիքով նախկինում ԱՄՆ նախագահները օվալաձև կաբինետից ամերիկացիներին խոսք ուղում էին բացառապես ազնիվ նպատակների համար։ Դեմոկրատ սենատորի համոզմամբ Թրամփն իր այդ իրավունքն օգտագործեց վախի մթնոլորտ ստեղծելու եւ իր վարչակազմում տիրող քաոսից հասարակական ուշադրությունը շեղելու համար։ Վարդան Հովսեփյան, Հայլուր։